Ժողովուրդ օրաթերթ է սկսել է մի շարք, որոնք բարբերաբար անդրադառնում է պետական պաշտոնյաներին, երկրի առաջին դեմքերին սպասարկող մեքենաների ծախսած բենզինի և դրա հավելյալ պահանջված քանակին ու հիմնավորմանը։ Արդեն անդրադարձել են ԱԺ հանձնաժողովների նախագահների և ԱԺ փոխնախագահների սպասարկող մեքենաներին և դրանց հավելյալ տրամադրվող բենզինի քանակությանը։ Ժողովուրդ օրաթերթը այս անգամ հարցում է ուղարկել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմ, պարզելու թե վերջին 1 տարում որքան բենզին է ծախսել ՀՀ վարչապետին սպասարկող ավտոմեքենան, քանի մեքենա է նրան սպասարկում, և ըստ մեքենաների քանակի խնդրել էինք տրամադրել տեղեկատվություն, թե որքան դիզվառելիք է ծախսվել նրան սպասարկող բոլոր ավտոմեքենաների կողմից, նաև խնդրել էինք հավելել, որքան բենզին է հավելյալ տրամադրվել վերանշված բոլոր սպասարկող մեքենաներին և ինչ անհրաժեշտությամբ։ Բավականին օպերատիվ կերպով վարչապետի աշխատակազմից մեր հարցումը վերահասցեագրեցին պետական պահպանության ծառայությանը։ Ավելի ուշ ժողովուրդ օրաթերթին ՊՊՑ պետի պարտականությունները կատարող Արթուր Գասպարյանի ստորագրությամբ ուղարկվեց փաստաթուղթ, որում մասնավորապես ասվում է. «Հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածում ամրագրված է, որ պետական պահպանությունն իրականացնում է գործունեության բացահայտ և գաղտնի մեթոդների ու միջոցների կիրառման համակցության սկզբունքներով, իսկ նույն օրենքի 15-րդ հոդվածի համաձայն ՀՀ պետական պահպանության ծառայությունում պետական և ծառայողական գաղտնիքի պաշտպանությունն իրականացվում է պետական և ծառայողական գաղտնիքի մասին ՀՀ օրենսդրությանը համապատասխան»։ Հայցվող տեղեկությունը պետական և ծառայողական գաղտնիքի մասին ՀՀ օրենքի 8-րդ և 12-րդ հոդվածների համաձայն ընդգրկված է գաղտնագրման ենթակա տեղեկությունների հաստատված ցանկում, որի համաձայն հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման կազմակերպման ձևերի և մեթոդների, ինչպես նաև նրանց կեցության, սննդի, տրանսպորտային սպասարկման, այդ թվում պաշտոնական պատվիրակությունների ընդունելությունների նպատակով միջոցառումների սպասարկման համար օրենսդրությամբ սահմանված կարգով և դեպքերում պետության կողմից անհրաժեշտ ապրանքների, աշխատանքների և ծառայությունների ձեռքբերման գործընթացի վերաբերյալ տեղեկությունները հույժ գաղտնի են, ուստի և նույն օրենքի համաձայն դասվում են պետական գաղտնիքի շարքին։ Ելնելով վերոգրյալից ներկայացված հարցերի շուրջ տեղեկություն տրամադրելը հնարավոր չէ։ Այս երկարահունչ պատասխանը ենթադրում է մեկ բան. Հայաստանի Հանրապետության վարչապետին սպասարկող մեքենաների և դրանց վերաբերյալ տեղեկությունը համարվում է պետական գաղտնիք և հրապարակման ենթակա չէ։ Ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի մահաբեր կորտեջը ոչ միայն երևանյան ու առհասարակ հայաստանյան երթևեկությունն է կաթվածահարանում, այլև իր գոյությամբ արդեն համարվում է պետական գաղտնիք։ Իսկ մինչ վարչապետ դառնալը Նիկոլ Փաշինյանն ինքն էր քննադատում պադավատապետությունը, պետության հաշվին ծախսված գումարների անարդյունավետությունը։ Դե իսկ հիմա ինքն անձամբ է մսխում դրանք։